խաշուր են գործել, ուղակի սա գույների մեջ չի, շոգեքաշը, տես, երորդությունն է, չէ, այս շոգեքաշը տանում է երորդությունը, ստեղ գրած է օրհնիշտ էր։ 44-ամյա Մետաքսիա Միսկարյանը Վանաձորից է ձեռագործությամբ սկսել է զբաղվել 88-ի երկրաշարժից հետո, երբ հաշմանդամություն ձեռք բերեց։ Երկրորդ կարգ ունենալը կնոջը, սակայն չխանգարեց ակտիվ կյանք վարել։ Ներգրավված է եղել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հասարակական կազմակերպություններում, մասնակցել է տարաբնույթ դասընթացների և սեմինարների, ինչպես Հանրապետությունում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Եթե հաշմանդամություն ունեցող անձը հավաքվում է մի տեղ, գալիս է մի տեղ, ինքը արդեն ոնց որ պատասխանատվություն է կրում ու հասկանում է, որ իրանից կախված էլ ինչ-որ բան կա, որ ինքն է կարող ինչ-որ մի բան փոխել, թե իր կյանքում, թե իր նման բախտակից մարդու կյանքում, խմբավարից սկսել եմ, մինչև անկախ կյանքի կենտրոն եմ ղեկավարել, սկզբից մենք ինտեգրացման հարցեր, դեռ այն ժամանակ ինտեգրացման հարցը շատ լուրջ խնդիր էր, երբ որ տներից էինք անում, իսկ հիմա արդեն հասել ենք այն աշխարհին, որ միջև լուրջ ծրագրեր, միջև կառավարություն, աշխատանքային օրենսդրության փոփոխություն։ Համեմատելով հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները հիմա և տարիներ առաջ, մեր հերոսուհին դրական տեղաշարժ տեսնում է, ասում է շատ բան փոխվել է, բայց համեմատելով հայաստանյան իրավիճակը դրսի և մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որտեղ եղել է հաշմանդամային սպորտի զարգացման և փոխանակման ծրագրով, համոզվել է, այն ինչը Հայաստանում մեծ ձեռքբերում է համարվում, դրսում վաղուց սովորական երևույթ է, առաջընթաց կա, բայց շատ դանդաղ քայլերով, ասում է նա։ Թեև 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին ՄԱԿ-ի կոնվենցիան, որով ստանձնեց պարտավորություններ, ուղղված հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների ապահովմանը և պաշտպանությանը, այնուամենայնիվ դեռևս վավերացված չէ կոնվենցիայի կամ ընտիր արձանագրությունը։ Թեև ֆիզիկական միջավայրի մատչելիությունը կարևոր երաշխիք է հաշմանդամություն ունեցող անձանց ազգային օրենսդրությամբ և կոնվենցիայով երաշխավորված իրավունքները լիարժեք իրացնելու համար, հասարակական շինությունը մեծամասնությունը շարունակում է անմատչելի մնալ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար, հատկապես մարզերում։ Երրորդ պալիկնիկան այնպիսի տեղակայված, որ ֆիզիկապես մատչելի չի, ասենք տեղաշարժման որոշակի թեկուզ խնդիր ունեցող անձի համար հեչ մատչելի չի հասնել այնտեղ, դա շատ լուրջ խնդիր է, մատչելության հարցը մեր մոտ դեռ շատ լուրջ խնդիր է, ես այնտեղ թերի ոչինչ չգտա, մայթ եզրերը այնպես էր հարմարեցված մատչելիությունը, որ մենք դժվարություն, ես ինքս սայլակով է տեղաշարժ, որտեղ ընտեղ առողջական խնդիրներ ունեցավ, ես չէի կարող ունեմ պրոտեզով տեղաշարժվել, և ընտեղ ես դժվարություն չեմ ունեցել, նույնիսկ հասարակական տրանսպորտից օգտվելը սայլակով, նույնիսկ մայթից մայթ անցնելը, ոչ մի բացարձակ խնդիր չեմ ունեցել, ինքնուրույն տեղաշարժվել եմ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար միջավայրի անմատչելիությունից հետո ոչ պակաս կարևոր խնդիր է զբաղվածությունը։ Այս ուղղությամբ թեև պետական մակարդակով քայլեր ձեռնարկվել են, բայց նկատելի առաջընթաց չի արձանագրվել։ Զբաղվածության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածը, որով սահմանվեց աշխատատեղերի պարտադիր ապահովման քվոտա հաշմանդամություն ունեցող անձանց համար, 2015 թվականից գործում է պետական, իսկ 2016 թվականից ոչ պետական կազմակերպությունների համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում դրսևորվող խտրական վերաբերմունքը առանձնակի նկատելի է աշխատանք փնտրելիս։ Չնայած հաշմանդամության հիմքով խտրականությունը արգելված է կոնվենցիայով, մի շարք միջազգային փաստաթղթերով, ինչպես նաև գործող տարբեր իրավական ակտերով, սակայն Հայաստանում խտրականությունը կանխարգելող գործուն ու արդյունավետ մեխանիզմներ դեռևս չկան։ Սա արձանագրել է նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանը։ Զբաղվածության խնդիր կա, շատ լուրջ զբաղվածության խնդիր կա, կա որ մասնագետներ չկան, ասենք տվյալ ոլորտի աշխատանքի մասնագետներ չկան, կան որ մասնագետներ կան, բայց էլի մատչելիության հարցն է ու չեն հարմարվում, նույնիսկ հաշմանդամության ֆակտորն էլ շատ լուրջ դեր խաղում, որ խոչընդոտը հանդիսանում, շատ լուրջ է զբաղվածության հարցը։ Կինը անընդհատ նոր հմտություններ է ձեռք բերում, մասնակցել է վարսահարդարման, բիզնես դասընթացների, բայց կայուն աշխատանք գտնել մինչ օրս չի հաջողվել։ Դա Մետաքսիա Միսկարյանին չի հուսահատեցնում, ձեռագործությամբ է զբաղվում սեփական հողատարածքը մշակում, իսկ աճեցրած լոլիկը, վարունգը, դդումն ու այլ բանջարաբոստանային կուլտուրաները պահածոյացնում ձմռան համար։ Սիրում է սպորտը գրեթե յուրաքանչյուր տարի, մասնակցում է պարաոլիմպիկ փառատոնի, թենիսի մրցաշարին, գրանցում հաղթանակներ։ Ամռանը, որպես ավագ ջոկա
աշակատավար աշխատել է Գյումրու բակային ճամբարում, որտեղ հաճախել են ինչպես հաշմանդամություն ունեցող, այնպես էլ հաշմանդամություն չունեցող երեխաներ։ Տպավորված է, ասում է, այստեղ էր, որ կյանքում առաջին անգամ զգացել է հավասարությունը։ Հավասարությունը այնտեղ էր, այնտեղ ոչ մեկը ոչ մեկին չէր նայում, որ ես երեխան չի տեսնում կամ վատ է լսում, կամ ինչ-որ հարմարանքով է լսում, կամ դժվար է տեղաշարժվում, ու իրանք նույնիսկ ես տեղաշարժման խնդիր այնտեղ չունեի, բայց միտումնավոր ես առանց ոտքի, առանց պրոտեզի սայլակեի նստել ու իմ գործնեությունը ծավալում էի սայլակի վրա։ Թվում էր, որ դա չնչին բան էր, բայց դա շատ մեծ խորտ ուներ իր մեջ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների ստեղծումը ըստ մեր հերոսուհու պետք է լինի պետության կողմից, բայց այս հարցում գործուն մասնակցություն պետք է ունենան հենց հաշմանդամություն ունեցող անձինք ու վերջիներիս հիմնահարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Ցանկալի արդյունքի կարելի է հասնել երկու կողմերի փող պայմանավորված ու փող կապակցված աշխատանքի արդյունքում, միայն համոզված է Մետաքսիա Միսկարյանը, ով շարունակում է հավատալ, որ կգա օրը, երբ իր իրավունքների լիարժեք իրացումը կդիտարկվի ոչ թե ձեռքբերում, այլ բնական երևույթ, ինչպես այս հարցում մեծ հաջողություններ գրանցած երկրներում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։